Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանը 2024 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2023 թվականի Գույքի և Եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես հանշարգույք պատգամավորը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան կոտայքի մարզի առնչամայքում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 10.102.267 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից և 2.117.532 դրամ այլ եկամուտներ ֆինանսների նախարարությունից։ 2023-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 2.527.913 դրամ։ Պատգամավորի ամուսինը Դավիթ Մանուչյանը ևս որպես հանշարգույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան կոտայքի մարզի առնչամայքում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2015 թվականի արտադրության Mazda Mach-T-Shi ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Մանուչյանը հայտարարագրել է 10.517.312 դրամ աշխատավարձ Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունից, 5.723.975 դրամ աշխատավարձ Հայաստան Համահայկական Հիմնադրամից, 60.000 դրամ քաղաքացիական իրավական այլ պայմանագրերից ստացված եկամուտ Cinemart ընկերությունից, 1.801.000 դրամ աշխատավարձ Mednet ընկերությունից, 120.000 դրամ աշխատավարձ Kira ընկերությունից և 196.470 դրամ այլ եկամուտներ ֆինանսների նախարարությունից։ 2023-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 200.000 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 7.850.000 դրամ։